Նոյեմբերի 18-ից 24-ն ընկած ժամանակահատվածում Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գոտում հակառակորդը հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է ավելի քան 150 անգամ, որի ընթացքում տարբեր դրամաչափի իրազեկային զինատեսակներից հայ դիրքապահների ուղղությամբ արձակել է շուրջ 2000 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապազորամասերը խստորեն հետևում են հրադադարի պահպանման ռեժիմին և շարունակում վստահորեն իրականացնել մարտական հերթապահություն։ Արցախի հանրապետության պաշտպանության նախարար, պաշտպանության բանակի իրամանատար գեներալ լեյտենանտ Լևոն Մնացականյանը նոյեմբերի 22-ին աշխատանքային այցով հյուսիսային ուղղությամբ մարտական հերթապահություն իրականացնող զորամասերից մեկում էր։ Այսի շրջանակներում բանակի իրամանատարը հետևել է զորամասում իրականացվող մարտական պատրաստության պարապմունքներին, ստորաբաժանումների իրամանատարների հետ քննարկել առօրյա ծառայության, ազնագազմի ուսուցման, մարտական հերթապահության նախապատրաստման և իրականացման հետ կապված որոշ հարցեր։ Պաշտպանության բանակի միավորումների և կենտրոնական ենթակայությամբ գործող զորամասերի բարոյահոգեբանական ապահովման ոլորտի սպաներն ու սերժանտական խորհրդի նախագանները օրերս ներգրավված էին հավաք խորհրդակցություններում, որոնք անց էին կացվում բանակի իրամանատարի անձնակազմի հետ տարվող աշխատանքների գծով տեղակալ գեներալ-մայոր Վարդան Բալայանի ղեկավարությամբ։ Հավաք խորհրդակցությունների ընթացքում ամփոփվել են նշված ոլորտի հոկտեմբեր ամսվա արդյունքները, ինչպես նաև անդրադարձ կատարվել ընթացիկ ու առաջիկա անելիքների վրա։ Նոյեմբերի 25-ին գնդապետ Հրայր Թևոսյանի հրամանատարությամբ գործող զորամասի վաշտերից մեկի ներգրավմամբ անցկացվեց մարտական հրաձգությամբ մարտավարական զորավարժություն, որի նպատակն էր կատարելագործել ընդգրկված ուժերի մարտական ներդաշնակման մակարդակը, մարտական պատրաստականության բարձր աստիճանների բերման պլանների իրատեսությունն ու զորքերին առաջադրված մարտական խնդիրների կատարման արդյունավետությունը։ Զորավարժության ցուցադրական պարապմունքներից մեկի ընթացքում հատուկ ուշադրություն դարձվեց զինծառայողների բարոյահոգեբանական դաստիարակությանը։ Դրան էր նպատակահովված ծավալված ուսումնական կետերում ցուցադրված անձնակազմի բարոյահոգեբանական ապահովումը և մարտի նախապատրաստումը թեմայով անցկացված գործնական պարապմունքը։ Վաղը նոյեմբերի 25-ին Հայաստանի Հանրապետության և Արցախի հերոս ոսկե արծիվ շքանշանի ասպետ Մոնթե Մելքոնյանը լեգենդար ավոն կդառնար 61 տարեկան։ Ծնվելով հայրենիքից հեռու և հասնելով գիտակցական տարիքին, Մոնթեն աստիճանաբար գնաց իր արմատները վերագտնելու ճանապարով, և հենց այդ ճանապարհն էլ 20-րդ դարավերջին նրան բերեց Արցախ։ Շատ քիչ ժամանակ պահանջվեց, որպեսզի Մոնթեն դառնա ոչ միայն փայլուն հրամանատարու ստրատեգ, այլև իր մարդկային բացառիկ որակների շնորհիվ արժանանա համազգային սիրո և ակնածանքի։ Մոնթեի գաղափարները տասնամյակներ շարունակ արդիական և ուղենշային են բազմաթիվ սերունդների համար, և նրա կերպարը մնում է այն լուսավոր կետերից մեկը, որը օրինակ է հանդիսանում հազարավոր հայ երիտասարդների համար։ Ավոն կարողացել է պատերազմական թող ու բոհի մեջ դաստիարակել զինվորականների այնպիսի մի սերունդ, ովքեր առանցքային դերակատարում են ունեցել և շարունակում են ունենալ հայկական երկու հանրապետությունների զինված ուժերի կայացման գործում։ Առանց Մոնթեի մենք կունենայինք ոչ միայն այլ սահմաններ, ազատամարտի այլ տարեգլություն և այլ զինված ուժեր, այլև մեզանից յուրաքանչյուրն ու հայ ժողովուրդը ընդհանրապես չէին ունենա այն հոգևոր ու բարոյական ներաշխարհն ու նկարագիրը, որը ունենք այսօր։ Իգիտություն պաշտպանության բանակում պարտադիր ժամկետային ծառայություն անցնող անձնակազմի տեղեկացնում ենք, որ համաձայն բջջային հեռախոսներից օգտվելու նոր կանոնակարգի այսուհետ ժամկետային զինծառայողին թույլատրվում է ունենալ բացառապես տեսագրելու, ձայնագրելու, լուսանկարելու հնարավորություն և համացանցի հասանելիություն չունեցող բջջային հեռախոս։ Հաստատված կանոնակարգը խախտելու դեպքում զինծառայողը կենթարկվի կարգապահական տույժի, իսկ բջջային հեռախոսի մեջ ծառայողական կամ պետական բնույթի գաղտնիք պարունակող տեղեկություններ հայտնաբերվելու պարագայում հնարավոր է նաև քրեական պատասխանատվության։ Հարգելի հայրենակիցներ, Արցախի Հանրապետության պաշտպանության նախարարությունը զգուշացնում է. Հանուն զինծառայողների անվտանգության խստագույնս հորդորում ենք հետևել նոր կանոնակարգով սահմանված բոլոր պահանջներին, ինչպես նաև բջջային հեռախոսով չքննարկել զինվորական ծառայությանը վերաբերող թեմաներ, չթերագնահատելով անգամ ամենահասարակ հեռախոսի հնարավորությունները։